Բարի լույս սիրելի բարեկամներ, բարի լույս սիրելի հեռուստադիտողներ, Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերության բացսենյակի տաղավարից բոլորիդ ասում ենք բարի լույս, մաղթում բարի օր եւ ուրախ ժպիտներ։ Բարի լույս Ասիա։ Բարի լույս Սևակ։ Շատ լավ եմ, քանի որ ինձ մոտ նախատնական դրամատրությունն է եւ կարծում եմ, որ բոլոր աղջիկների եւ կանանց մոտ նույն դրամատրությունն է սպասողական, թե ինչպես, ինչպիսի նվերներ կստանան նրանք իրենց սիրելիների եւ մտերիմների կողմից։ Այո, ինձ թվում է տղաների մոտ նույնպես սպասողական է, թե երբ պիտի սկսվի, որպեսզի ավարտի կանանց միամսյակը։ Ինչևէ, մենք իհարկե ընթացքում նաեւ բարեմաղթանքներ կհեղենք մեր գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին, մենք ինքներս էլ կշնորհավորենք, բայց հիմա վերադառնանք այն թեմաներին, որոնց մասին այսօր պիտի խոսենք եւ որոնք հատկապես առանձնացել ենք այսօր։ Սկզբից հարցնեմ, թե դու իրոք այդքան չես սիրում մարտի 8-ը մինչեւ ապրիլի 7-ը ընկած այդ հատվածը։ Իհարկե չեմ սիրում։ Ինչու՞։ Որովհետեւ դա արհեստականորեն ինչ որ ժամանակ է դրած կանանց մեծարելու համար, կանանց պետք է մեծարել տարվա բոլոր օրերին։ Ուղղակի մի ամիս պետք է դադար տալ եւ մեծարել տղամարդկանց։ Իսկ դու մեծարում ես։ Իսկ մենք ամբողջ տարին, չգիտենք ում ենք մեծարում, իսկ մի ամիս մեծարում ենք կանանց։ Ինչև է։ Իսկ այս պահին նաեւ մեծարենք գրին եւ գրականության եւ խոսենք գրքերից, լավ։ Այո։ Քանի որ կանանց մի ամսյակը կանցնի կգնա, բայց գրքերը միշտ մնում են մեր կյանքում եւ բավականին կարեւոր դեր։ Սեբակ դու այդպես տողեր մի ասա կանցնի եւ կգնա։ Լավ, ինչեւ է անցնենք, քանի որ այս հարցը շատ լուրջ է։ Գիրք կարդալ, գիրք կարդալ սիրում ես հարցին, դպրոցականների մեծ մասը պատասխանում է ոչ, ինչու, որովհետեւ նրանք կարծում են, որ գիրք կարդալը շատ ձանձրալի զբաղմունք է եւ նաեւ ավելորդ ժամանակ է տանում իրենցից, հատկապես մեր օրերում, երբ ուղղակի համակարգիչները եւ համացանցը ողողված է ամեն տեսակ գրականությամբ։ Բայց նաև մենք հիմա կներկայացնենք գիրք կարդալու հետ կապված մի քանի կարևոր կետեր, հանուն որի պետք է կարդալ գիրք։ Այ հանուն նրա պետք է կարդալ գիրք, որ գիրք կարդալը զարգացնում է մարդու մտածողությունը, քանի որ կարդալիս մենք փորձում ենք պատկերացնել այս կամ այն հերոսի իրավիճակը, փորձում ենք հասկանալ, թե ինչ է կատարում, դրա շնորհիվ զարգանում է մեր մտածողությունը։ Իսկ ահա նաև գիրք կարդալը վերացնում է, անհետացնում է լարվածությունը։ Այո, եթե օրվա մեջ տարբեր աշխատանքներ եք կատարել եւ ընթացքում նաև լարվածություն է եղել, լարված օր է եղել եւ ինչու ոչ, նաև դեռ պիտի շարունակվի այդ լարված օրը, ապա աշխատեք մի կարճատև ընթացք գտնել, մի փոքր զբաղվել ընթերցանությամբ, գիրք կարդալ եւ հավատացեք, այդ լարվածությունը անմիջապես կլքի ձեզ։ Գիրք կարդալը նաև մարզում է ուղեղը, քանի որ մենք կարդալու ընթացքում փորձում ենք պատկերացնել հերոսին, հերոսի արտաքինը, թե ինչ է հագել, ընդհանուր ինչ իրավիճակ է տիրում այդտեղ։ Այդ իսկ պատճառով մարզում է ուղեղը։ Այո, ես կզարմանայի, որ դու հատկապես ուշադրություն չդարձնեիր, թե հերոսը ինչ է հագել, իսկ մենք բոլոր աղջիկներն են մտածում, այն ինչ է հագել նա վերջապես։ Իսկ դու գիտես իմ գրքերի հերոսները այնքան գեղեցիկ հագնված եւ այնքան գեղեցիկ արտաքինով լավ, բարձր։ Հերոսներ են, այո։ Բարձր, սա գովազդ էր ուղիղ եթերում, սիրելի բարեկամներ։ Իսկ հիմա մենք կարճատև դադար կտանք, որից հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք մեր ընթացքը, այնպես որ մնացեք մեզ հետ ամեն ինչ։ Քանի որ եթերում գեղեցիկ երաժշտություն է։ Գնացինք։ Վերադարձանք սիրելի բարեկամներ եւ վերադառնալով հանդերձ կշարունակենք այն թեման, որը երաժշտությունից առաջ խոսում էինք եւ այս պահին կփորձենք ներկայացնել եւս մի քանի կետ, հանուն որոնց պետք է գիրք կարդալ։ Այդ կետը այն է, որ գիրք կարդալը սովորեցնում է կենտրոնանալ։ Այո, մենք կարդալու ժամանակ կենտրոնանում ենք գործողությունների վրա, իսկ առհասարակ մարդու համար բավականին կարևոր է կենտրոնացումը, ուղղակի կենտրոնացումը որևէ գործողության կամ երևույթի վրա։ Այո, եւ գիրք կարդալը հարստացնում է մեր բառապաշարը, քանի որ կարդալիս կամա թե ակամա մեզ ծանոթ կամ անծանոթ բառեր ընդգրկվում են մեր բառապաշարի մեջ եւ մենք խոսելիս օգտագործում ենք այն եւ դառնում է մեր բառապաշարը ինչպիսին՝ գեղեցիկ եւ հարուստ։
Այո, եւ բավականին կարեւոր է, որ գիրք կարդալը զարգացնում է երևակայությունը, իզուր չէ, որ առասարակ գերազանցիկ աշակերտներ, այսինքն այն աշակերտները, ովքեր շատ են գիրք կարդում, նրանք նաեւ բավականին լավ շարադրություններ են գրում, որովհետև կարողանում են գիրք կարդալով նաև մարզել իրենց երևակայությունը և որոշ դեպքերում նաև հենց շահադրությունների ժամանակ օգտվել այն ամբողջ պաշարից, որը հավաքվել է իրենց մեջ, այսինքն ոչ միայն բառապաշարն է ավելանում, այլ նաև իրենք կարողանում են այդ պատկերները էլ ավելի զարգացնել և երևակայությամբ ներկայացնել իրենց շահադրություններում։ Այնուամենայնիվ, որքան էլ խոսենք գրքի օգտակար հատկությունների մասին, գիրք կարդալու օգտակար հատկությունների մասին, պետք է նկատենք, որ միշտ նժարի ծանր կողմը գիրք կարդալու օգտին է։ Այո, իհարկե։ Միշտ այդպես է։ Եվ պետք է միշտ հիշել, որ գիրք կարդալու ժամանակ, կամ եթե անգամ չունեք այդ տրամադրությունը, հիշեք գոնե այս կետերը և փորձեք գոնե դրանց համար կարդալ գիրք։ Եվ ամենակարևոր կետերից մեկը, որ գիրք կարդալը լավագույն քնաբերներից մեկն է, քանի որ եթե քնելուց առաջ սովորություն դարձնեք անթադ գիրք կարդալ, ապա մի երկու բառ կարդալուց հետո ձեր քունը անպայման կտանի։ Սիրելիներս, դա իրոք այդպես է, քանի որ ես մի ընթացք օգտագործում էի այդ քնաբերը, հենց քնելու համար կարդում էի գիրք, որպեսզի քնեմ։ Շնորհակալություն այսքան։ Պարտքան դու պատկանում ես այն մարդկանցից, ովքեր գիրքը կարդում են, կապցնի թե ինչ են կարդում։ Ես չեմ զարմանա, եթե ժամանակ ուղակի գրքի փոխարեն դնեին ձեր տան գազի պայմանագիրը, դու դա կբացեիր և կկարդայիր։ Սիրելիներս, այսքանը այս հատվածի համար, մենք կարճատև դադար ենք առնում, վարսահարդարում, այո, խոսենք վարսահարդարման մասին և կվերադառնանք տաղավար, մնացեք Ֆորտունայի եթերում։ Վերադարձանք տաղավար, սիրելիներս, և ձեզ ասում ենք, որ խոսելու ենք մի շատ հետաքրքիր և բուրումնավետ, մի շատ գեղեցիկ թեմայից, խոսելու ենք ինչից, Սևակ։ Մենք խոսելու ենք, հետաքրքիր փաստեր ենք ներկայացնելու Կոկո Շանելի կյանքից, կին, ով կարողացավ մտնել պատմության մեջ իր նորաձևության մասին պատկերացումներով։ Կոկո Շանելը մտել է մոլորակի 100 ամենաազդեցիկ մարդկանց շարքը։ Եվ նաև մեծ է նրա դերը նորաձևության աշխարհում, և նշենք, որ նա փոխել է կանանց իր նորարարություններով, իր ոճով, իր նորաձևությամբ, կարողացել է փոխել կանանց, և նաև ինչու ոչ նրանց վարքը, և նրանց դերը կյանքում։ Պետք է նշենք, որ նա հատկապես կարողացել է, իրեն գրավել է բավականին տղամարդկանց բաճկոնները, և նաև նշենք, որ նորաձևության մեջ նա ներդրումը սահմանափակվում է փոքր սև հագուստներով հատկապես, որը ինչպես հայտնի է, պետք է լինի ցանկացած կնոջ պահարանում, բայց որքան էլ ուսահեռանցքային է եղել նրա աշխատանքների մեջ, պիտի նշենք, որ միայն սրանով չի սահմանափակվել նրա նորաձևության շուրջ կատարած նորարարությունը։ Այո, խոսենք Կոկո Շանելի մասին մի քանի հետաքրքիր փաստ, ներկայացնենք ձեզ, որոնց մասին հնարավոր է նաև դուք չեք լսել, այլ այ հենց առաջին փաստը, որ ասում են Կոկո Շանելը շատ է սիրել գժպաններ, և նա համարել է, որ կանացի հագուստի վրա պակասում են այդ դետալները, նրա անգամ բոլոր պայուսակների առաջին իսկ պահից երևում են նրա գժպանները, նա շատ է սիրել և ամեն ինչի վրա։ Այո, և նաև նշենք, որ նորաձևությունը առասարակ նրա մոտ սկսվել է որպես հոբի, և նա ժամանակ ստեղծում է կանացի գլխարկներ, որը հետագայում դառնում է Փարիզի արիստոկրատուհիների ամենասիրելի պարագաներից մեկը, ամենասիրելի հագուստի հատվածը և առասարակ պարագան, որ նրանք կրել են, և նշենք, որ այդ գլխարկները իր ժամանակի համար բավականին նորարարական են եղել, և ընդամենը կար ժամանակ հետո Շանելի հոբին ուղակի վերածվում է մի ամբողջ կյանքի զբաղմունքի, որով և նա անցկացնում է իր ամբողջ կյանք։ Շատ քչերը գիտեն, որ Շանելը ընդամենը եղել է մի գործվածքների խանութի վաճառողուհի, երևի հենց այդ տեղից էլ նա ներշնչվել է և բռնել իր ուղին։
Այո, այսքան այս պահի համար մենք դեռ կշարունակենք այս թեման, դեռևս կխոսենք Կոկո Շանելի կյանքի։ Եթերը կփոխանցենք Անին, տեսնենք թե ինչ կներկայացնի Անին ձեզ, հետո կվերադառնանք եւ կշարունակենք Շանելի թեման։ Անին ջան, խնդրեմ։ Ողջույն։ Գաղտնիք չէ, որ յուրաքանչյուր կերպարի հիմնական համեմունքներն են աքսեսուարները։ Ինքնավստահություն ներարկող պայուսակ, գեղեցիկ զարդերի դուետ, ինտրիգա առաջացնող գլայնեզեր գլխարկ և բարձրագույն կոշիկներ, սակայն այս հրաշ գործառույթները դրանք կատարում են միայն ճիշտ ընտրվելու և միմյանց հետ գեղեցիկ գրագետ համադրվելու դեպքում։ Եթե ունեք զարդերի կվարտետ, ասել է թե ականջողեր, վզնոց, մատանի և թևնոց, ապա բոլորը միաժամանակ մի կրեք։ Զարդեր կրելու էթիկան հուշում է ականջողերը կրեք թևնոցի հետ, իսկ ահա մատանի վզնոցի։ Ոսկե մատանի արծաթե վզնոց ու փայտից պատրաստված թևնոց։ Նման տարօրինակ և բազմաբնույթ համադրությունը ամենատարածված սխալներից է։ Համադրեք միայն միավոր զարդեր։ Կատաժյալ տարբերակի դեպքում բոլոր զարդերը պետք է պատրաստված լինեն միևնույն տեսակի նյութից և միավոր լինեն։ Սպորտային հագուստ ու կոկտեյլային ոճի աքսեսուարներ, ադամանդե մատանի, ապակե խոշոր ականջողեր և ոսկե ջրած թերմիկներով վզնոցներ։ Բնականաբար ձեզնից յուրաքանչյուրի շրջապատում հիշեց ինչ-որ մեկին նման կերպարով։ Սպորտային հագուստի հետ պետք է համադրել միմիայն քեժուալ ոճի զարդեր, օրինակ փայտից պատրաստված։ Իսկ ահա թերմիկներից և հասարակ ապակե զարդերից առհասարակ պետք է հրաժարվել։ Լայնեզեր, ռոմանտիկ ոճի գլխարկներ և բաճկոններն անհամատեղելի են։ Նմանատիպ գլխարկները պետք է կրել միայն վերարկուների հետ, իսկ ահա բաճկոնների հետ կարող եք համադրել կեպկաները, ավելի խոշոր և ձմեռային պուխաբիկների հետ գործված վառ գույնի գլխարկներ։ Բոտիլյոններ և կիսաշրջազգեստ, այսպիսի համադրությունն ամենավտանգավորներից է, մանավանդ եթե դուք ցածրահասակ եք կամ ունեք հաստ ոտքեր։ Բոտիլյոնները ծածկում են ոտքերի բարակ մասը, այսպիսով դրանք ավելի հաստ են ցույց տալիս։ Բացի այդ, բոտիլյոնները ոտքի վրա առաջացնում են հորիզոնական գիծ, բաժանելով ոտքը տեսողականորեն մի քանի մասի և այդպիսով տեսողականորեն ավելի են կարճացնում ձեր ոտքերը։ Կիսաշրջազգեստն էլ իր հերթին է հորիզոնական գիծ առաջացնում ոտքերի վրա։ Կարճ ասած, պատկերը հուսադրող չէ, և այսպիսի համադրությունից ավելի լավ է խուսափեք։ Բայց եթե այնուամենայնիվ ունեք մեծ ցանկություն կրելու բոտիլյոններ, ապա այն կարող եք կրել լայն տաբատների կամ երկար կիսաշրջազգեստների հետ, որպեսզի չերևան։ Հաստ ազդրեր ունեցող կանանց խորհուրդ չի տրվում պայուսակը ուսին գցած կրել։ Այն հայտնվում է հենց ազդրերի հատվածում և տեսողականորեն ավելի է լայնացնում դրանք։ Ավելի լավ է այս դեպքում օգտվել կարճ կանթերով պայուսակներից, կանթերը կարող եք պահել ձեռքին կամ գցել միայն դաստակին։ Եվս մեկ փաստ պայուսակների մասին, ցածրահասակ կանանց խորհուրդ չի տրվում կրվել հորիզոնական ձև ունեցող պայուսակներ, այլ կարող են նրանք նախապատվությունը տալ ուղղահայացներին, ինչը տեսողականորեն կերկարեցնի ձեր ուրվագիծը։ Մեծ կուրց կամ ընդգծված որովայն ունեցող կանանց խորհուրդ չի տրվում գոտին կապել իրանին։ Այն կարող է կապել փոքրինչ ավելի ցած գոտկատեղից ներքև ազդրերի հատվածում, այսպիսով ուշադրությունը կշեղեք որովայնից։ Միագույն կոշիկ, գոտի ու պայուսակ համադրությունը վաղուց արդեն նորաձևությունում համարվում է հակատրենդ։ Բայց չգիտես ինչու աշխարհի տարբեր ծայրերում կանեք չեն ցանկանում ընդունել նորաձևության այս նոր կանոնները։ Այս աքսեսուարներից յուրաքանչյուրն ունի իր գործառույթը և կամակորությունները։ Ընտրելով միագույն կոշիկ, պայուսակ կամ գոտի, մենք ինքներս մեծ շրջանակի մեջ ենք դնում և սահմանափակում մեր հնարավորությունները։ Չէ՞ որ նորաձևության ներկապանակը այնքան բազմազան է, օգտվենք նրանից։ Բոկոտիկ և զուգագուլպա։ Այս համադրության մասին շատ է խոսվել, բայց եվս մեկ անգամ ավելորդ չի լինի հիշեցնել։ Բոկոտիկ նշանակում է բոկոտը, ոտաբոբիկ, և այսպիսի կոշիկների հետ զուգագուլպա ոչ մի դեպքում և ոչ մի պատճառաբանությամբ չի կարելի կրել։ Կհանդիպենք։ Եվ այսպես ելի բարեկամներ, կրկին վերադառնում ենք և այս անգամ արդեն մեր գործընկերը մեզ հետ է, բարելույս Կարանե ջան, ինչպես ես։ Բարելույս, սիրելիներ, շատ լավ եմ։
Դուք ինչպես եք? Մենք էլ ենք շատ լավ։ Կարնանային այսպես։ Այո, մեզ մոտ արդեն կարնանային տրամադրություն է, հատկապես երբ վաղվանից սկսվում է ձեզ համար այդքան սպասված եւ սիրված մի ամսյակը։ Ես կասեի ձեզ համար այդքան սպասված եւ չգիտեմ սիրված թե չսիրված, բայց մենք հատկապես սպասում ենք, միշտ սպասում ենք ապրիլի 7-ին, թե երբ է ավարտվելու այդ մեկ ամսյակը, անհամբեր ուղակի սպասում ենք ապրիլի 7-ին։ Ինչևէ, ինչից ենք այսօր խոսելու, Գայանե ջան։ Չգիտեմ որքանով կապ կունենա այսօրվա թեման իմ ընտրած մեր տոների հետ, բայց խոսելու ենք սոխից եւ սխտորից։ Շատ հաճախ մենք ասում ենք, թե շատ արցունքակալում են մեր աչքերը եւ պետք է ինչ-որ կերպ պայքար ծավալենք մենք դրա դեմ, եւ կարելի է պայքար ծավալել փաստորեն այդ եթերայուղերից ստացված ինչ-որ արտազատուկների համար, որոնք արցունքոտում են մեր աչքերը, այո։ Կարելի է պարզապես սոխը կտրելիս դանակը շատ հաճախակի սառը ջրով ցողել, կամ պարզապես սոխը բաժանել երկու մասի, դնել սառնարանը կամ դնել սառը ջրի մեջ։ Ես սպիսի մի վարկած գիտեի, որ կտրատելու ժամանակ դնում ենք ջուր։ Եվ անընդհատ նայում ենք ջրին։ Իսկ մի անգամ անձամբ ինձ հետ է եղել, երբ որ աչքերս մռմռում էր, ինձ ասացին, որ մի ամանով ջուր վերցրու։ Այո։ Եվ մի քիչ մոտիկից մի քանի րոպե նայի ջրին, ինքը շատ արագ կլանում է։ Այո, եթերայուղերը շատ արագ կլանում է։ Դրա համար իհարկե եթե ցող ենք դանակով, արդեն դրամաբանական է, որ դա կգտնի։ Այո, դա այո, իհարկե։ Կարելի է նաև, ինչպես ասացի, դնել սառնարանի մեջ։ Կարող ենք բաժանել երկու մասի եւ դնել սառնարանի մեջ, եթե հերայուղերը իրենց ազդեցությունը փոքրինչ կկորցնեն եւ մեր աչքերը չեն արցունքակալի։ Պաստորեն, իմ սոխերը միշտ արցունքաբեր չեն լինում, քանի որ ես սոխ շատ քիչ եմ օգտագործում եւ իմ սոխը միշտ կտրած դրած է։ Սառնարանի մեջ։ Ահա, շատ լավ է։ Դրա համար չգիտեի, բայց տեսնում ես սովակ։ Կարելի է նաև խուսափել սոխերացի վարվելուց, պարզապես պետք է սոխի վրա մի փոքր ալյուր ցողենք եւ դրանով իսկ կխուսափենք վարվելուց։ Իսկ որոշակի օգտակար հատկություններ կամ բուժիչ կա այդպիսի ինֆորմացիա սոխի վերաբերյալ։ Իհարկե կա։ Շատ արագ կարող է սոխը բուժել, ոչ թե բուժել, այլ իմունային համակարգը վերականգնել։ Իհարկե մենք ծմրանն էինք խոսում այս մասին, իմունային համակարգի մասին, որովհետև ծմրանը այն շատ թուլանում է, սակայն հիմա նույնպես կարելի է օգտագործել սոխ եւ սխտոր, հատկապես այս շրջանում, երբ որ վերականգնվում են ուժերը, այսինքն ծմրան ծանրաբեռնվածությունից օրգանիզմը արդեն թեթև վիճակի է անցնում եւ նույնպես նրան օժեր են պետք։ Դրա համար կարելի է օգտագործել սոխ եւ սխտոր։ Իսկ ինչպես այն մենք պահպանենք։ Կարելի է պարզապես, երբ որ մենք դրել ենք ենթադրենք, գնել ենք սոխը եւ պետք է տանենք, դնենք ինչ որ, չգիտեմ, պատշգամբը, որտեղ որ սառն է կամ սառնարանը, կարելի է պարզապես աստիճանաբար սառեցնել, եթե որոշել ենք, որ տանենք պատշգամբը դրսի, կարելի է դնել սկզբից սառնարանի մեջ, այնուհետև տանել պատշգամբ, որպեսզի սոխը եւ սխտորը իրենց օգտակար հատկությունները չկորցնեն, այլ աստիճանաբար սովորեն այդ ցրտին։ Այդ ջերմաստիճանը։ Եվ նաեւ նշենք, որ սխտորը հատկապես բավականին լավ սպանում է բակտերիաները։ Իհարկե, իհարկե։ Շատ լավ սպանում է եւ ի ուրախություն բոլոր երկրագնդի բոլոր մարդկանց, աճում է այն բոլոր մայրցամաքներում։ Հա, տեսնում եք, շատ բարի բույս է սխտորը, ապրի սխտորը, որ ապրում է եւ աճում է բոլոր տարածքներում եւ բոլոր հողերի վրա, որպեսզի բոլոր բակտերիաները վերացնեն եւ մենք լինենք առողջ։ Միչայլոտ շատ հետաքրքիր է եւ շատ օգտակար այն մարդկանց համար, նամանավանդ այն կանանց եւ աղջիկների համար, ովքեր որ խուսափում են սխտորին եւ սոխին ձեռք տալուց, եւ հատկապես նաեւ ծկանը ձեռք տալուց, ինչու՞ չէ, որովհետեւ հոտ է գալիս, կարելի է դրանից խուսափել հետեւյալ կերպ։ Կարելի է կիտրոնը բաժանել երկու մասի կամ մի փոքր մաս վերցնել եւ քսել ձեռքերին։ Իսկ եթե բերանից է այդ տհաճ հոտը գալիս, կարելի է պարզապես կաթխմել։ Օ՜, դա շատ է ճանաչ, հետո ես մի հատ կիտրոն կպահեմ տանը եւ դու միշտ ձուկ կպատրաստես եւ շնորհակալություն, Գայանե ջան, երևի թե այսքան այո
Եվ նաև Գայանե ջան, ուզում ենք շնորհավորել քեզ, վաղվանից նաև ձեր տոնն է, քեզ մաղթում ենք անսպար հմայք, անձնական երջանկություն եւ նաև նորանոր հաջողություններ աշխատանքային եւ ինչու ոչ նաև ուսումնառության շրջանում։ Շնորհակալ եմ Սեբակցյան, ափսոս որ ես չեմ կարող քեզ շնորհավորել, սակայն շնորհավորում եմ քո շատ սիրելի կնոջ Ասիային, ցանկանում եմ քեզ նույնպես անսահման հմայք, քանի որ դու դրանից կարծում եմ ամբողջ կյանքում զուրկ չես կարող լինել եւ միշտ այդպես գեղեցիկ լինես, առողջ եւ թող մեր բոլոր հեռուստադիտողները, բոլոր կանայք եւ աղջիկները եւ տատիկները լինեն առողջ եւ գեղեցիկ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Քեզ նույն գեղեցիկ մաղթանքները նաեւ քեզ ենք ուզում փոխադարձաբար վերադարձնել եւ կարճատև դադարից հետո սիրելի բարեկամներ կշարունակենք մեր աշխատանքը։ Վերադարձանք տաղավար հարգելիներս եւ մեր հյուրասրահը բացել է իր դռները, ասենք որ մեր հյուրասրահը այս անգամ փոքրինչ տարբերվում է նախորդներից, քանի որ մեր հյուրասրահը այսօր բաղկացած է երկու մասից։ Այո, եւ առաջին մասում մենք արդեն հյուր ունենք սիրելի բարեկամներ եւ ուզում եմ սիրով ներկայացնել Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության Լոռու արվեստագետներ հաղորդաշարի հեղինակ եւ վարող Իվան Անտոնյանին։ Բարի լույս, Իվան ջան։ Բարի լույս, Սեվակ ջան։ Շատ լավ, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Տրամադրությունը։ Գարնանային տրամադրությամբ։ Շատ լավ է։ Եվ միանգամից խոսենք հաղորդաշարից, լավ։ Ինչպե՞ս է ստեղծվել գաղափարը, հետո ինչ ճանապարհով է անցել հաղորդաշարի նախապարը։ Գաղափարի մասին նախորդ հաղորդումների ժամանակ եմ անդրադարձել։ Եմ մեծ խորհուրդ ունի իր մեջ, այսինքն որ կարողանանք մեր հանրությանը ներկայացնել արվեստագետներին, մեր Լոռու արվեստագետներին իրենց ապրած կյանքով, կենսագրությամբ եւ իրենց արվեստի տարբեր կողմերով։ Եվ նաեւ խոսենք հաղորդումից արդեն որոշակի նկարահանումներ արվել են, արդեն որերորդ հաղորդումն է եթեր գնացել եւ արձագանքներ է։ 10-րդ հաղորդումն է, այսպես ասեմ, ունի շատ տարածուն, մեծ արձագանքներ եւ մամուլում եւ հեռուստատեսությամբ եւ համացանցով, ու դրական կարծիքներ են ամբողջությամբ, որ ամբողջ աշխարհով մեր Լոռու արվեստագետներին ենք ներկայացնում։ Գիտեք, կարող է նրանց ծանոթ լինեն բեմից, էկրանից, բայց այս առումով արդեն իսկ անհատը, անհատականությունը, արվեստագետը ներկայացվում է ծննդյան օրից ցայսօր։ Շատ լավ, եւ նաեւ մի փոքր շեղվենք, լավ, հաղորդաշարից, քանի որ նաեւ հեռուստադիտողները հնարավորություն ունեն տեսնելու իրենց էկրաններին այդ հաղորդաշարի դեպ, բացի հեռուստատեսությամբ հնարավոր այլ տարբերակով նաև հասանելի է։ Այո, կա նաև Լոռու արվեստագետներ համացանցում հենց այդպիսի էջ, որտեղ տեղադրված են, կարող են տեսնել։ Ես բավականին երկար ժամանակ է հետևում եմ ձեր ստեղծագործական ընթացքին եւ լսել եմ այսպիսի մի բաներ, որ դուք անգամ նմանակում եք։ Ճիշտն ասած, նմանակումը նոր է հայտ եկել, այսպես իմ արվեստի ընկերների շրջանում եւ ինչու՞ չէ, կարող եմ նաեւ նմանակել։ Երևի թե այսպես, ուրեմն Իվան Անտոնյանը արդեն նոր ժանրով է հանդես գալիս մեր հեռուստադիտողներին։ Իսկ նաեւ հեռուստադիտողին հետաքրքիր կլինի այս պարագայում լսել նաեւ այդ ձևաչափի մեջ։ Եվ նաեւ քեզ խիստ չդատես, Սեվակ։ Ես եւ կարող եմ նաեւ հեռուստադիտողներին ասել, որ իրոք խիստ չդատեն, ուղղակի սա ավելի շատ ուղված է, ավելի շատ այս օրվա հաղորդումը, նմանակումը ուղված է մեր կանանց մայրերին, քանի որ արջևում մարտի 8-ը, նախ եւ առաջին կողմից եմ շնորհավորում, քնշություն, ջերմություն, մաղթում նրանց կանացի հմայք, քրոջեզություն եւ թող գարունները գան ու չգնան մեր մայրերի ու կանանց կյանքում։
միշտ լինի կարնան նման արևաշող գեղեցիկ տրամադրություն։ Իսկ նմանակումը կարելի է այսպես անել, օրինակ խորհրդակցություն մարզպետարանում մարտի 8-ի վերաբերյալ։ Մեր քաղաքի արվեստագետները հավաքվել են և խորհրդակցություն են անցկացնում, թե ինչպես կարելի է նշել մեր վանաձորյան մարտի 8-ը։ Ես նախ և առաջ կներկայացնեմ ում եմ նմանակելու, այնուհետև կանցկացնենք։ Ուրեմն այսպես, ուզում եմ սկզբից նմանակել մեր Կագի Կաթաբեկյանին, էլի իմ ավակ ընկերներից, և խնդրում եմ, որ ոչ մեկը չնեղանան, քանի որ նաև Պաշտոնյաների եմ նմանակելու։ Սա որպես ժամ էր, որպես ժամ էր, որ չնեղանան, այնուամենայնիվ։ Այսպես, ուրեմն, խորհրդակցություն մարզպետարանում մարտի 8-ի վերաբերյալ իր խոսքն է ասում, թե ինչպես կարելի է անել, և բոլորն են ասում, մարտի 8-ի ինչպես կարելի է կազմակերպել քաղաքում։ Ադա, ես իմ մարտի 8-ը Պուճուր Վախթվանիս եմ արել։ Այն ժամանակ, որ դուրս են գալիս դե գազոնները, սիրուն գազոնները, ես այդ պահին, գիտես ոնց, այս մարզպետալոցի կողքով որ անցնում էինք, քնքշություն էր տալիս, մի խոսքով ես շատ չերկարացնեմ, ադա, ես շատ չերկարացնեմ, մենակ կասեմ, որ իմ հանդեսում մի լավ մեծ հոդված էտորվա մասին։ Շարունակենք իր խոսքն է ասում ժողովրդական արտիստ Հակոբ Ազիզյանը։ Շատ բարի է, որ այսօր հավաքվել ենք բոլորս, և ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր պարոն մարզպետին և քաղաքապետին, որ այսպիսի նման հանդիպում է կազմակերպած, հատկապես որ խոսքը գնում է գեղեցիկ սեռին։ Ուզում եմ, որ այս սեռը մշտապես պահպանվի, և կուզեի, որ ծաղիկներ, շատ անհամար ծաղիկներ բաժանեինք մեր մայրերին ու կանանց։ Շարունակեմ սիրով, իսկ հիմա իր խոսքն է ասում Հանրապետության ժողովրդական արտիստուհի Ռոզա Մխիթարյանի խոսքը։ Պարոն Ազիզյան, իհարկե շատ լավ ասեցիք, դուք միշտ ծաղիկներ եք մեզ բաժանել, ու ամենակարևորը ես ուզում եմ մեր մարզպետին ասեմ, որ մենք բոլորս է շատ սիրում և հարգում ենք և ձեզ, և մեր բոլոր արվեստագետներին, շնորհակալություն հազար, հազար վարդեր ու ծաղիկներ բոլորիս։ Այնուհետև իր խոսքն է ասում մեր Գագիկ Անտոնյանը, Հանրապետության թերթի լոռու թղթակիցը, դրամատուրգ, երգիծաբան Գագիկ Անտոնյանը։ Ընկերներ, ասեք, ես մի ոպե, հա, մի ոպե, ընկերներ, Գագով որ ասնեմ, ուրեմա թենց, կներեք էլի, ընկերներ, ես որ ասնեմ, դե տպվելը կտպվի, պետք ամեր Էմիլին եկը կանչենք կնկարի, կարևոր է ենա, որ սա պետք ամեր ուխուխի, ծրագրի մեջ անցկացնենք, սա մի խոսքով։ Շարունակենք, և իր խոսքն է ասում մեր սիրելի, հարգելի ասպունքի վարպետ, Պոեզիայի թատրոնի ղեկավար Ջիվան Սարգսյանը։ Պարոն մարզպետ, հարգելի քաղաքապետ, հարգարժան մարզպետ, անկեղծ ասեմ, ավելի լավ մեր ուսուցիչը, սևակը, մեր սևակը, չէ, պարուշ սևակը
մեր բոլորիս ուսուցիչը, չէ, մեր Գյումրվա վարպետ Շիրազն է, ասում Մանուշակներ, թերիս ու Շուշաններ, այ թերիս, գիտեք, ընտեղ հիմա մեր մայրերի պատկերը, չմորանանք մենք, մայրասար ունենք, մայրասար, ձուն մայրերին, մայրը դա կյանք է, դրսում գարում է, անձրև է, բայց գիտեք մի տեսակ աշնանային տրամադրություն, մի խոսքով ես իմ մասով, իմ պոեզիայի թատրոնով ներկա կլինեմ, կեցեն բրավո մեր սուրբ մայրերին։ Եվ շնորհակալություն, կարծում եմ հեռուստադիտողները նաև կդիտեն, կծիծաղեն ինչու ոչ, եւ այսքանով եզրափակենք, ես ընդհանրապես ուզում եմ հիշեցնել եւս մեկ անգամ, որ այսօր մեր հյուրն էր Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության Լոռու արվեստագետներ հաղորդաշարի հեղինակ եւ վարող, արդեն նաեւ նմանակող Իվան Անտոնյանը։ շնորհակալություն քեզ, շնորհակալություն Սևակ ջան, բարձր տրամադրություն մեզ փոխանցելու համար, իսկ մենք սիրելի բարեկամներ ճանապարհելով մեր հյուրին կընդունենք մեր հաջորդ հյուրերին։ Այո, այնպես որ կարճատև դաթայից հետո շնորհակալ եմ ձեզ երկրորդ մասում, եւս մեկ անգամ շնորհակալություն ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ ձեզ, բացենյակ հաղորդաշարին, հեռուստաընկերությանը, տնօրինությանը։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, կարճատև դաթայից հետո կվերադառնանք սիրելի բարեկամներ։ Վերադարձանք տաղավար հարգելիներս եւ մեր հյուրասրահ արդեն բացել է իր դռները, ներկայացնենք։ Այո, եւ նշեմ սիրելի հեռուստադիտողներ, որ այսօր մեր հյուրերը բավականին շատ են եւ սիրով ուզում եմ ներկայացնել, այսօր մեր հյուրերն են Հայաստանի Հանրապետական Կուսակցության Լոռու մարզային կառույցի երիտասարդական կազմակերպության երիտասարդները, Վանաձորի տարածքային կառույցի երիտասարդական կազմակերպության նախագահ Հրանտ Կոստանդյանի հետ միասին, նրա հետ են նաեւ Անահիտ Խանթայանը, Արմինե Աշուղյանը եւ Անուշ Սարգսյանը։ Բարի լույս ձեզ։ Հայ լույս։ Ինչպե՞ս եք։ Հրաշալի։ Տրամադրությունը։ Շատ լավ։ Գարնանային։ Շատ լավ է։ Մենք նաեւ վաղ արդեն կանանց մայրության եւ առհասարակ գեղեցկության տոնն է, ուզում ենք շնորհավորել ձեզ հիմիկվանին, ձեր մաղթել ժպիտներ, անձնական երջանկություն եւ նորանոր հաջողություններ։ Եվ երևի թե սկզբից խոսենք ընդհանուր միջոցառումներից, այն ծրագրերից, նախաձեռնություններից, որը կազմակերպվում է, այո, Հայաստանի Հանրապետական Կուսակցության եւ մասնավորապես Լոռու մարզային եւ Վանաձորի տարածքային կառույցների կողմից։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության Լոռու մարզային կազմակերպությունը միշտ եղել եւ շարունակում է ծավալել լավ գործունեություն, դիրքերով ժողովրդի կողքին հիմնականում կազմակերպում ենք թե ինտելեկտուալ, թե սպորտային միջոցառումներ, տոնորերը եւ հիշատակերը փորձում ենք որևէ կերպ առանձնացնել մնացած օրերից եւ փոքրիկ միջոցառումներով թեկուզ հիշում ենք այդ օրերը։ Կազմակերպված բոլոր միջոցառումները հիմնականում գրում են հետևյալ բնույթը, այսինքն մասնակցում են երիտասարդները, կազմակերպվում են երիտասարդների կողմից եւ փորձում ենք անդրադառնալ բոլոր բնագավառներին, այսինքն դա կլինի թե կրթական, թե սպորտային, թե մշակութային, ինչպես նշեց Հրանտը, եւ հիմա արդեն մենք ունենք նաեւ ծրագրեր, որոնք անդրադառնալու են նաեւ դպրոցականներին, ավելի շատ նրանց համար կրթական ծրագրեր գրելու, նոր ծրագրերի մեջ ներգրկելու, համ որպես երեխաներ նույնպես տեղեկացված լինեն կուսակցության արդեն գաղափարախոսչական հետագայում նաև իրենց ակտիվություն ցուցաբերելու համար։ Կուսակցության անդամներս մենք բացի սպորտային ինտելեկտուալ խաղերից ունենում ենք նաև մեզ համար ակտիվ միջոցառումներ, հանգիստներ, մենք ցանկանում ենք ամեն տոն, ամեն միջոցառում միասին նշել, նաև լինում ենք քաղաքից դուրս, նաև ինչ որ ծրագրերով դուրս ենք գալիս։ Ներկայացնենք ավելի մանրամասն։ Վերջերս
Դիլիջանում եք, չէ՞։ Տավուշի հետ համատեղ, Տավուշի մարզի երիտասարդական կազմակերպության հետ համատեղ ենք դա իրականացրել։ Այցել Վերջերս Տավուշի երիտասարդական կազմակերպության հետ այս կատարեցինք UVC Դիլիջան դպրոց, դրանից առաջ մենք եղանք Հաղարծինի վանքում, ծանոթացանք վանքին, այնուհետև գնացինք UVC Դիլիջան դպրոց, որտեղ բարձր մակարդակով մեզ ներկայացրեցին թե այնտեղի գիտական, թե իրենց առօրյան բոլոր ամբողջովին լավ ներկայացրեցին, նախանձությամբ հետևեցին, իրոք նախանձությամբ հետևեցին նրանց, ասեն այդ ջան։ Իսկապես ինչ-որ չափով փոքր և բարի նախանձով ենք նայում այդ բոլոր երեխաներին, չնայած երեխաներին, ուսանողներին, որոնք սովորում էին այդ դպրոցում և մեզ ընթացնում էին այնտեղ կատարվող բոլոր իրենց դասերին, դասընթացներին, դասախոսներին, ինչու ոչ նաև լսարանային կարգին, և մեզ հիմնականում դուր եկավ այնտեղի միջավայրը, իսկապես հաճելի է սովորել նման միջավայրում, երբ կարող ես տրամադրվել և գնալ դեպի կրթությունը։ Բացի այդ, ամեն շատ բարձր մակարդակով էր կազմակերպված ներսում, թե հանգիստը, թե դասապրոցեսները, իրոք երազավոր։ Այսինքն նրանք ոչ միայն դասերին ունենում դասապրոցես, այլ նաև հանգիստ պարային ժամեր, պարային ժամեր, հանգստի ժամեր։ Մեր այցելած ժամանակ հենց իրենց մոտ պարային պարապունքներ էին, հանգստի ժամի պարապունքներ։ Դու միանգամից պարը հետաքրքրեցի, լավ, երևի նաև խոսենք, պարզ է, ծրագրեր են իրականացում, միջոցառումներ են իրականացում, դրանց նպատակային շեշտադրումը, լավ, հատկապես ինչի վրա է նպատակային դրվում շեշտադրումը։ 16 թվականին մեր ռազմավարական ծրագիր, որպես այդպիսին նշենք, որ սոցիալական ծրագրերն ենք վերցրել, և այս տարի ավել ճիշտ սկսված 2015 թվականի վերջից, և այս տարի էլ շարունակում ենք, անդրադառնում ենք հիմնականում սոցիալական անապահով խաղին, կարիքավորներին, և հիմնականում տարբեր ծրագրերով հանդես ենք գալի, և նշեմ, որ այդ ծրագրերը ոչ միայն ինքնուրույն են, նաև տարբեր նախաձեռնություններին մենք ևս միանում ենք մեր օգնությամբ, օրինակ օգնենք իրար բարեգործական նախաձեռնությանն ենք մեր աջակցությունը բերում, այդպես։ Հա, ես հենց այնպես շարցեցի, որտեղ մեզանում չգիտես ինչ կարծիք կա, որ եթե որևէ ծրագիր, որով է նախաձեռնություն կազմակերպում կամ անցկացվում է կուսակցության կողմից, չգիտես ինչու բոլոր հասկանում են, որ նպատակ այն է, որ ասեն եկեք մեր կուսակցություն, այսինքն նաև ներկայացվի այն, որ դրա համար չի չկա ժողովրդի համար նույն Սուրբ Սարգսի տոնը, Տրնդեզի տոնը, մենք անցկացրեցինք շատ ակտիվ, դուրս եկանք եկեղեցու Բաքում, տարսիկներ բաժանեցինք, իդեպ դրանից մեզ էլ է հարցը։ Հունվարի 28-ին այցելեցինք երկու զոհվածների բնակարան, Մարսպետի կողմից գումար տրամադրեցինք նրանց որոշ օգնության չափով։ Այսինքն նաև ձեր աշխատանքով կարողացել եք կոտրել այդ վիճակը, որ կուսակցական լինելը դա պարտադի չի լինել ինչ-որ քաղաքական իրադարձությունների մեջ, ուղղակի կարելի է լինել կուսակցական և զբաղվել երիտասարդական ծրագրերով գեղեցիկ նախագծեր։ Հասարակական և մշակութային ճիշտ ակուսակցությունը դա արդեն չէ քաղաքականությունից լրիվ տարանջատ։ Նշենք, որ մեր Լոռու մարզի երիտասարդական կազմակերպությունը իր մեջ ընդգրկում է նաև տարբեր քաղաքներ, այսպես ասած, դա Ստեփանավանն է, Սպիտակը, Գուգարքի շրջանը, Մոտկորը և Տաշիրը, որոնք նույնպես մեզ հետ համատեղ իրականացնում են ծրագրեր, առանձինել ենք իրականացնում, բայց համատեղ որպես Լոռու մարզ ներկայացնելիս իրենք էլ են մասնակցում մեր միջոցառումներին։ Շատ լավ, և նաև որպես երիտասարդներ, ովքեր կամա թե ակամա որոշակիորեն նաև լինելով կուսակցական այս պարագայում նաև գաղափարական հենքը կա, լավ, կուսակցության հիմքում կա գաղափարական հենքը, հետաքրքիր է ձեր տեսլականը, ձեր պատկերացումը, ուրակ ինչպիսի տեսլականով եք դուք փորձում նայել երկրին, պետությանը, ինչպես կուզենակ տեսնել ձեր աշխատանքով, նաև բնականաբար նպաստում եք նրան, որ յուրաքանչյուր ձեր պատկերացրած, ձեր երազած երկիրը տեսնեք, լավ, հետաքրքիր է որպես երիտասարդներ ձեր տեսլականն ինչպիսին է։ Խոսքը երևի բոլորս էլ գիտենք ինչ պայմաններում են ապրում ժողովրդի փոքրիկ թե կլինի թե մեծ մասը, արդեն
բայց ցանկանում ենք մենք էլ մեր փոքրիկ լումաններ դնենք այդ երկրի զարգացման մեջ։ Կարծում եմ 2015-16 թվականը ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում սոցիալապես ճգնաժամի մեջ է գտնվում, սակայն ես վստահ եմ, որ 2016-17 թվականից հետո Հայաստանը դեպի լավ կյանքով է ընթանում։ Եվ նաև խոսենք այս տարվա, քանի որ տարին դեռևս նոր է սկսվել, լավ, մշակութային ծրագրերից, այսինքն սոցիալական ուղղվածությունը պարզ էր, հստակ էր, որ դրվել է ռազմավարության հիմքում, առաջին կետում սոցիալական ուղղվածության ծրագրերն են, բայց հետաքրքիր մշակութային ժամանցային, որը նաև այս պարագայում կուսակցությունից դուրս է լինելու, նաև շատ այլ երիտասարդների, անկուսակցական երիտասարդների եւ առհասարակ քաղաքի բնակության համար, ինչ մշակութային կամ ժամանցային նախաձեռնություններ կան, որոնք դուք արդեն իսկ նախագծել եք կամ մտմտում եք, որ պետք է անցկացվի։ Ասեմ, որոշել ենք ավագ դպրոցների միջև ինտելեկտուալ խաղ մրցույթ անցկացնել, դա լինելու է փուլերով եւ վերջում հաղթող դպրոցին կշնորհվի մրցանակ։ Լինելու են նաև սպորտային միջոցառումներ, դու ասես Հրանտ ջան։ Ֆուտզալի առաջնություն ունենք։ Ցանկանում ենք կազմակերպել ֆուտզալի դպրոցների միջև ֆուտզալի առաջնություն, նույնի կանսնի փուլերով հաղթողին ցանկանում ենք նույնիսկ դրամական պարգև շնորհել։ Նաև հավելենք, որ մենք այս տարվանից ունենք բնապահպանական հանձնաժողով, որը կզբաղվի լոռու տարածքով բնապահպանական խնդիրներով, եւ մեր առաջ ծրագիր ենք դրել, որ կիրականացնենք գրեթե լոռու մարզի բոլոր տարածքներում եւ կմաքրենք, ինչի՞ չէ, ծառատուն կեր կիրականացնենք, որը հաստատ կնպաստի շրջակայքի մաքրմանը եւ այլն։ Նշեմ, որ նմանատիպ ծրագրեր իրականացվում են ամեն տարի գրեթե։ Նախորդ տարի, օրինակ, բացի մեր էքսկուրսիաներից, այսպես ասած, որ մենք այցելում ենք, քանի որ ունենք նմանատիպ ծրագիր, ճանաչենք մեր մարզը, այցելելու երիտասարդներն այցելում են թռչկանի ջրվեր եւ մաքրման աշխատանքներ տանում տվյալ տարածքում։ Նախորդ տարի եղել է եւ նախատեսվում է նաեւ այս տարի։ Հա, ոչ միայն թռչկանում, բոլոր այն երիտասարդները, ովքեր իրենց մոտ ունեն ցանկություն, պատմական որևէ հուշարձան կամ տեսարժան վայրը տեսել են աղտոտված եւ ուղղակի իրենց մոտ ցանկություն է առաջացել այնտեղ սեփական նախաձեռնությամբ որևէ մաքրման աշխատանք տանել, կարող են նաեւ կապվել ձեզ հետ եւ ուժերի համատեղման արդյունքում կարծում եմ լավ արդյունք կարելի է ունենալ։ Մեծ հաջողություն։ Շատ լավ, եւ նաեւ վերջում կխնդրեի ձեր մաղթանքը, ձեր ուղերձը մեր հեռուստադիտողներին եւ մասնավորապես երիտասարդներին։ Երիտասարդներին հետեւյալ ուղերձը՝ եղեք ակտիվ, մի թողեք, որ ձեր երիտասարդությունն ասնի պարզապես ձեր կողքով, քանի որ այս մի շրջան է ու սրանից հետո չեն կարողանալ վայելել մեր օրերը։ Հիշեք, որ ամեն վարքյան ցանկ է եւ կարելի է ամեն կերպ եղեցկացնել։ Բացի այդ, ավելի նախ խորդ կտայի, թե չգիտեմ ինչպես ասեմ, խորդ կտայի ավելի նախաձեռնող լինեն, ավելի ակտիվ, ավելի նախաձեռնող, ոչ թե պասիվ նստենք, սպասենք, թե ինչ կլինի հետո։ Լավ է, մենք նախաձեռնենք, մենք իրականացնենք մեր մտքերը, մտահղացումները։ Ուղղակի հիմա երիտասարդության մեջ այդ երանդը չկա, հանգիստ ու պատատես են, դա շատ վատ է։ Կարծում եմ գարնանային եղանակ իր ազդեցությունը թողնի, երևի թե հատկապես ձմռան ժամանակաշրջանում պասիվությունը, երևի թե գարնանը եւ նաեւ ձեր գեղեցիկ նախաձեռնությունները կստիպեն, որպեսզի երիտասարդությունը լինի ավելի ակտիվ եւ ավելի գործունյա, եւ խնդրեմ։ Եվ ես նույնպես ցանկություն ունեմ շնորհավորելու այս գեղեցիկ տոների կապակցությամբ, առիթս օգտվելով ցանկանում եմ շնորհավորել մեր մոլոր մայրերին, քույրերին, կանանց աղջիկներին, տատիկներին այս գեղեցիկ տոնի կապակցությամբ, ցանկանալով աղջիկներին կանացի երջանկություն, մայրերին առողջություն եւ միայն ու միայն ժպիտ։ Շատ լավ, մենք
Ես մեկ անգամ ուզում ենք ձեզ նաև շնորհավորել, վաղվանից սկսվում է ձեզ համար երանության մի ամսյակը, լավ։ Ձեզ սիրելի հեռուստադիտողներ, կարճատև դադարից հետո կմիանանք եւ կշարունակենք մեր ընթացքը։ Այո, ես ուղղակի ես մեկ անգամ հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրն է Հայաստանի Հանրապետական Կուսակցության Լոռու մարզային կառույցի Վանաձոր ներկայացնող երիտասարդները։ Շնորհակալություն ձեզ հրավերին։ Ես հուսով եմ սա շարունակական բնույթ կստանա։ Շատ լավ, շնորհակալություն եւս մեկ անգամ, մենք կարճատև դադարից հետո կվերադառնանք սիրելի բարեկամներ եւ կշարունակենք մեր աշխատանքը, մնացեք մեզ հետ։ Շարունակում ենք սիրելի բարեկամներ եւ վերադառնանք այն թեմային, որի մասին խոսում էինք, Կոկո Շանելի կյանքից էինք խոսում եւ կան էլի հետաքրքիր դրվագներ, որոնք սիրով կուզենանք ներկայացնել ձեր, մեր շատ սիրելի հեռուստադիտողներ։ Նշենք, որ Կոկոն առաջինն էր, ով գնաց մարքեթինգային բավականին հետաքրքիր քայլի, նա օգտագործեց հայտնիների դեմքերը իր որոշակի ապրանքատեսակներ հանրայնացնելու համար։ Եվ հենց դրանով էլ նաև տարիներ հետո Կոկո Շանելի արտադրանքը ներկայացրեցին բավականին հայտնի ճանաչված արտիստներ։ Իսկ ահա հիմա պատկերը բոլորովին այլ է, հիմա արդեն հենց հայտնիները կամ ճանաչվածներ կամ ուղղակի հայտնիություն չունեցող մարդիկ երազում են լինել Շանելի դեմքը, որպեսզի ձեռք բերեն հայտնիություն։ Հետաքրքիր է։ Հետաքրքիր է նաև այն, որ Կոկո Շանելը բերել է նորաձևություն արևայրուքը։ Թուխմաշկը Շանելի շնորհիվ նորաձևության տրենդ է դարել, շատ պատահական 1923 թվականին կրուզոյի ժամանակ կոկոյի մաշկը շատ մուքացել է եւ դա շատ հետաքրքրել է հասարակությանը, դրա համար նա սկսել է արտադրել արևայրուկներ։ Եվ նաև հետաքրքիր է, որ այսքան մեծ կարողության տեր լինելով հանդերձ, որովհետեւ աշխարհի ազդեցիկ մարդկանցից 100 մարդկանցից մեկն է եղել նա, ապրել է հյուրանոցում, Փարիզի լավագույն եւ ամենաշքեղ հյուրանոցներից մեկում է նա ապրել, եւ որքան էլ հետաքրքիր լինի նա իր հյուրանոցի համարը, համարել է իր տունը եւ ապրել է այնտեղ մինչեւ 30 տարի։ 30 տարին ապրել է հենց այդ հյուրանոցի համարում։ Ինձ թվում է, ես հիմա մի բան կասեմ, որը գաղտնիք չէ, Շանելը սիրել է 5 թիվը, չգիտենք սա սնահավատություն է, թե ինչ է, դրանից մենք արդեն հասկանում ենք, թե ինչի է բոլորի կողմից շատ սիրված համար 5 օծանելիքը, եւ այն 1921 թվականի մայիսի 5-ին է լույս տեսել նրա այդ անդորում։ այդ Շանել համար 5 ֆլակոնը վաճառվում է աշխարհում ամեն 30 վայրկյանը 1։ Եվ նաև նշենք, որ Կոկո Շանելը երբեք ամուսնացած չի եղել, չնայած որ նրա մտերիմների եւ ընկերների շրջապատում ցանկում բավականին մեծ տեղ են զբաղեցրել տղամարդիկ։ Եվ նա այնուամենայնիվ չի ամուսնացել, եւ նշենք, որ նրա համար իր մտերիմները եւ իր ժամանակակիցները փաստում են, որ Կոկո Շանելի կյանքում նորաձևությունը շատ ավելի մեծ դեր ուներ, քան անձնական կյանքը եւ մնացած բոլոր հարցերը։ Է, Շանել ջան, շնորհավոր քո մարտի 8-ը։ Այո։ Եվ հիմա այսքանը ներկայացրեցին Կոկո Շանելի կյանքից, դաթար կառնենք եւ հիմա կժպտանք 6 կադրի շնորհիվ։ Այո, 6 կադր հումորային, որից հետո կվերադառնանք տաղավար, մնացեք մեզ հետ։ Եվ այսպես սիրելի հեռուստադիտողներ, բարձր տրամադրությամբ հումորային 6 կադր դիտելուց հետո վերադառնում ենք եւ այժմ ներկայացնում տատիկի դեղատոմս։ Ինչ է այսօր տատիկը պատրաստել, քո ավանդական հարցի հիմա ես քեզ եմ տալիս։ Տատիկը այսօր պատրաստել է իր թորնիկների համար։ Ինչ սևակ։ Այսօր մենք խոսենք բոլորի օգտակար հատկությունների հեռուստադիտողներ, եւ նշենք, որ բոլորն ընդունված կերակուրը Չինաստանում, Հիմալայներում, Հյուսիսային եւ Հարավային Ամերիկաներում, Եվրոպայում, եւ ունի բավականին շատ բուժիչ հատկություններ, եւ հատկապես նա բուժում է սակավարյունությունը, սրտի եւ վահանագեղձի հիվանդությունները։
Ներկայիս սննդամթերքիած բազմազանության մեջ կարծես բոլորը կորցրել է իր համբավը։ Փորձենք նրա բարի համբավը ետ վերել, Սևակ։ Այո, եւ դրա միջոցներից մեկը բոլորի տերևների եփուկն է, որը օգտագործվել է դեռևս հին ժամանակներում երիկամների քարերը չքացնելու համար։ Իսկ ահա 4 բոլորի փոշին գերազանց միջոց է փորկապության դեմ։ Այրոցներից ազատվելու ամենալավ միջոցը կրկին ոլորն է, ծամել եռացման ջրի մեջ փափկեցրած ոլորի մի քանի հատիկ եւ ձեր այրոցները կվերանան։ Եվ նաեւ նշենք, որ ոլորի արմատներից պատրաստած թեյը ավելացնում է հիշողությունը, իսկ ոլորի փոշուտ դիմակը մաշկի մաքրման ուղակի հիանալի միջոց է։ Ժամանակակից հետազոտությունները ցույց են տալիս, որ ոլորի կանոնավոր օգտագործումը փոքրեցնում է չարորակ և սրտի անոթային հիվանդություններով հիվանդանալու հավանականությունը։ Այո, եւ ահա միջնադարյան Ֆրանսիայում ոլորից պատրաստված կերակուրները անպակաս էին թագավորական սեղանից։ Այն շատ հարգված կերակուր է նաև Չինաստանում, Հնդկաստանում, Տիբեթում, իսկ ահա ոլորից պատրաստված ապուրը նպաստում է արյան մաքրմանը եւ օրգանիզմից դուրս է բերում լեղին։ Իսկ ահա ֆրանսիացիներն ու իսպանացիները մինչեւ հիմա վիճում են, թե ով է առաջին անգամ պատրաստել ոլորով եւ խոզի մսով կերակուրը։ Ասում են, որ կա ոլորի 3 տեսակ, ներկայացնենք այդ տեսակները, չէ՞։ Այո, առաջին տեսակը դա շաքարայինն է, այսինքն թարմ նոր քաղած, որը շատ օգտակար է եւ քիչ կալորիական։ Երկրորդը դա մաքրվածն է, այն որ պատրաստում են ճաշերը, պարունակում է շատ օսլա եւ շատ կալորիականապես հարուստ է։ Իսկ ահա պահածոյացված է 3-րդ տեսակը, որը չնայած իր մեջ պարունակում է շաքար, սակայն քիչ կալորիական է, եւ նշենք, որ ոլորի մեջ առհասարակ կա հանքային աղեր, երկաթ, յոդ, մագնեզիում, ցինկ, սելեն, մեծ քանակությամբ B խմբի վիտամիններ, վիտամին A, PP, վիտամին C, E, կալցիում, ֆոսֆոր, կալիում, իդեպ հենց կալիումի շնորհիվ է օրգանիզմից դուրս բերվում հեղուկը։ Եվ նաև նշենք, որ ոլորի մեջ պարունակում է մեծ քանակությամբ բուսական սպիտակուցներ, ամինաթթուններ, ցիստինը, լիզինը, տրիպտոֆանը, մետիոնինը եւ մյուսները նաեւ չափազանց կարեւոր օգտակար հատկանիշներ են օրգանիզմի համար, որոնք հենց պարունակում է ոլորնի մեջ։ Որպես սպիտակուցների աղբյուր, ոլորը կարող է նաև փոխարինել մսին, շատ հետաքրքիր է, իսկ կալորիականությամբ այն նույնպես գերազանցում է տավարի մսին, իզուր չէ, որ այն տարածված է այն երկրներում, որտեղ ավանդական են բուսականության սկզբունքները, հատկապես Հնդկաստանում եւ Շիրլանկայում։ Իսկ ահա մեր նշած տեսակներից ամենաօգտակարը դա թարմ ոլորն է, եւ երկրորդ տեղում արդեն չորացրած, իսկ ահա վերջին տեղում պահածոյացվածն է։ Իդեպ գնելուց պետք է ուշադրություն դարձնել ոլորի գույնին, այն պետք է լինի դեղին կամ կանաչ։ Պետք է իդեպ պահածոն իր մեջ ունենա ընդամենը 4 բաղադրիչ ոլոր, ջուր, շաքար եւ աղ։ Իսկ ահա չորացած 4 ոլորը ցանկալի է պահել մի քիչ աղ լցրած ապակյա բանկայի մեջ, թարմ ոլորը ցանկալի է պահել սառնարանում։ Ասում են, որ ոլորը գիրացնում է, սակայն դա այդպես չէ, այո, այն շատ կալորիական է, սակայն դա վերաբերվում է միայն 4 ոլորին, իսկ թարմ կամ պահածոյացված սառեցված ոլորի կալորիականությունը շատ ցածր է։ Այո, իհարկե կարելի է նաև շարունակել այս ցանկը եւ նշել ոլորի օգտակար հատկություններ, սակայն մեր եթերաժամանակը այս հատվածի համար այսքանն էր։ Մենք դեռ մեր մյուս հաղորդումներում գուցե եւ կրկին առադառնանք եւ նշենք այլ օգտակար հատկություններ։ Իսկ այս պահի համար այս հատվածում այսքանը, սիրելի հեռուստադիտողներ, իսկ հիմա տեսնենք, թե ինչ է առաջարկում մեզ մեր ռեժիսորը, որից հետո կվերադառնանք տաղավար։ Մնացեք մեզ հետ։ Վերադառնալով մեր ընթացքին, կրկին բարելույս ենք մաղթում բոլորին եւ ասում ենք, որ հասել ենք մեր հաղորդման ցավալիորեն վերջին հատվածին, բայց խոսելու ենք շատ հետաքրքիր փաստերի մասին։ Այո, եւ փորձենք բարձր տրամադրությամբ ավարտել մեր նախատոնական հաղորդումը։
Եվ պետք է հետաքրքիր է իմանալ, հարգելի բարեկամներ, որ COVID-19-ից ալերգիա ունեցող մարդկանց թիվն աշխարհում ավելի մեծ է, քան մյուս բոլոր մթերքներին միասին վերցրած։ Եվ ի տարբերություն արեգակնային համակարգի 7 մոլորակների, երկիր մոլորակը միակն է, որի անվանումը կապ չունի ոչ մի աստվածության հետ։ Իսկ ահա Ամերիկայի Միացյալ Նահանգների Նեբրասկա նահանգի եկեղեցիներում զկրտալն ու փրշտալը համարվում է անթույլատրելի։ Եվ ասեմ, որ անհնար է փրշտալ առանց աչքերը թարթելու։ Իսկ ահա մաստակն ունի 9000 տարվա պատմություն։ Իսկ թիթերը ունի 4 քիթ։ Իսկ ահա Չարլզ Օսբորն անունով մի մարդ մինչև 69 տարեկան հասակը տառապել է քրոնիկ զկրտոցից։ Իսկ Ելիզավետ առաջինը իրեն համարում էր աշխարհի ամենամաքրասեր աղջիկը, քանի որ նա լողանում էր 3 ամիսը 1։ Ուղղակի հաշվի չառնելով դրա անհրաժեշտությունը կա թե ոչ։ Իսկ ահա ընձուղտը մաքրում է աչքերը 21 դյույմ երկարություն ունեցող լեզվի միջոցով։ Միջին հաշվարկով մարդ օրվա մեջ ծիծաղում է 10 անգամ։ Իսկ ահա 20 երեխայից միայն մեկն է ծնվում բժշկի կողմից կանխորոշված օրը։ Իսկ եթե իրականում կինն ուներ նաշ Բարբի տիկնիկի մարմնաչափերը, ապա կարողանար տեղաշարժվել միայն 4 վերջույթների միջոցով։ Իսկ ահա Շեք մորուքներն ավելի արագ են աճում, քան սևերը։ Հավի ամենաերկար թռիչքը տևել է 13 վայրկյան։ Իսկ աշխարհի ամենամեծ շունը դանիական Դոգ Գիբսոնն է, ու հայաց վիճակում նրա երկարությունը հասնում է 2 մետր 10 սանտիմետրի, շանթաթի չափսն է 40-ից 41 սանտիմետր։ Իսկ ամենափոքր շունը աշխարհում դա Բուբուն է, որի բոյը 10 սանտիմետր է, իսկ քաշը 680 կիլոգրամ։ Եվ ահա խոսեցինք ամենափոքր շնից, բայց իհարկե ամենամեծ սրտով եւ ամենաուրախ ցանկություններով եւս մեկ անգամ ուզում ենք շնորհավորել բոլոր կանանց, աղջիկներին, մայրերին, քույրերին, տատիկներին, բոլորին գալիք տոների, գալիք միամսյակի կապակցությամբ։ Մաղթում, որ տարվա բոլոր օրերին նրանք ունենան գարնանային տրամադրություն, ունենան ժպիտներ եւ նորանոր դռներ ու հաջողություններ բացվեն բոլոր կանանց, բոլոր աղջիկների համար։ Բոլորին մաղթում ենք առողջություն, անսպառ ժպիտ եւ մեծ երջանկություն։ Քեզ նույնպես ուզում եմ շնորհավորել, Ասիա ջան, եւ մաղթել քեզ անսպառ եթեր եւ միշտ թող ժպիտը անպակաս լինի։ Այսքանը, սիրելի բարեկամներ, եւս մեկ անգամ շնորհավորում ենք բոլոր կանանց, աղջիկներին։ Միգուցե թույլ տարի ես նույնպես շնորհավորեի։ Խնդրեմ, եթե ուզում ես, դու էլ շնորհավորի։ Սիրելիներս, ես նույնպես միանում եմ Սևակի շնորհավորանքներին, միշտ ժպտացեք, միշտ եղեք սիրված, փորձեք սիրել բոլորին, փորձեք լինել բարի, նկատեք ձեր կողքի ամենափոքր թեկուզ ուրախեցնող բանը եւ ուրախացեք դրանով։ Իսկ մենք այսքանով ավարտում ենք այսօրվա եթերը, ձեզ մաղթում առողջություն, ամենայն լավն ու բարին։ Մնացեք խաղաղությամբ, առողջ եղեք։